Առաջին անգամ Հայաստանում ուղղաթիր Ագուստա 100-ինը 6 տեղանոց ժամանակակից այս շքեղ ուղղաթիրով շրջագայություն ձեր իսկ ընտրությամբ ցանկացած վայր Հայաստանի Հանրապետության տարածքով։ Նվիրեք ձեր մտերիմներին անմոռանալի տպավորություններ։ Հեռախոս 45 63 04 45 63 06։ Gucci Guilty. The fragrance is for him. And for her. Barak. Hamer. Yutali. Խորուրդ ենք տալիս համտեսել գաղտնի. Եթե հարևանները նկատեն կամ հոտն առնեն, ձեզ ոչինչ չի մնա. Պատվիրեք գրիլներ և խորովածներ Grill Express-ում. Հեռախոս 011 30 11 11. Գնամ գյուղերից էժանով աննասուն բերեմ։ Արա, արա մխո ջան, արա։ Տղեն կարոտը նոր չփաչեր։ Դու ատամները լվանար նոր կարոտը։ Ինչ կով մովուն է, չէ։ Չէ, աբեր, մերը ողջան, աբեր։ Բայց մարդիկ կան, որ կով մովուն են, աբեր ջան։ Այդ գնով ես ուրիշից է կարայի վեգալի, պապի կարա։ Գնացինք։ Բաղը մարդ կուղարկես, միսը քողոզած գնով կվեկալեք։ Աբեր, ես չգիտեմ ոչ, բայց գիտեմ, որ սկզբից շոգ էր, հետո ցուրտ։ Վատա, որ գին եմ գցել։ Մերը դու գին չես գցել, ոտերը դեն գին գցել։ Որ ես Անուշիկը չի։ Բայլ արա։ Պապե, Անուշիկը չի, Աննանա։ Ոնց Անուշիկը չի։ Անուշիկն արա։ Բայլ, որ լսելա վիճակը նայարը։ Աննան ապե։ Ովա։ Աննան, մի անգամ է մենք ենք խառնե։ Դա գժվել է ստեղեն, չպլե ինչ Աննա։ Դե կարվի տասնեմ Անուշիկը չի էլի, վայ։ Դա գժվել է սարա, զմբուլը լարի։ Ոնց էր իրան այլանդակ յարա, մախոնտես էլ ավապշը։ Ապեր ասվեմ ինք Անուշիկը չէ էլ յարա, անգար շմոտի կանակ։ Արա չպլջմը շատ նմանը է։ Արա դերկե կեսքոմ մելի աղպեր, ամոտ հարա։ Ինչ ես գորում։ Դուք ով եք։ Բարև ձեզ։ Բարև, հա, ձեզ հիշում եմ։ Բա մեզ։ Ոչ, ու ձեզ վապշա ով ա իրավունք տվել ես վարակույրը քաշել։ Արա, բայց լավ է, աղում ա իրա դերը։ Աննա ջան, կներեք էլ ուղակի տղեքը ձեզ են Անուշիկի հետ է շփոթը, հիշում եք։ Հա, հասկանալի ա, բայց ամեն դեպքում չէր կարելի, չէ՞ նման բան անել։ Անուշիկ, ես ի՞նչ ձևեր, կարող եք դες դեմդ մխոնա։ Միա ձեզ կարգի իրավիրեք, հա։ Կարբի տարի ես կոմ էլի։ Եթե չեք ուզում ուրիշ միջոցների դիմել, ապա գնացեք ստեղից։ Աղբեր եկեք։ Լար է ապա։ Սրպույի տակա չէ։ Հա։ Անկեղծ ասա Սրպույի։ Անկեղծ եմ ասում։ Էլը տենց բաղ չի վիճակվելու, որ գաս մտնես ծոցս, հուսանր չես տանը մետ պաստը։ Ոյ բոյ չեմ անում։ Գարբիտ,
Haber imi Anuşik'e dunna. Çe haber, inşe emel esersen. Ayak al haber. Duanın tat uzun ve sapat uçacınız var. Ben kirara çen kara barışık. Mersi dere amar. Haber eke gınan geli. Gınal çıka. Քո ընկերները ինձ հանգիստ չեն թողնում։ Գիտեն, քոքինն եմ ու անընդհատ ինձ հետապնդում են։ Նարեկն էլ է իրենց հետ։ Հա։ Լավ, լավ, ես իրենց հետ խոսեմ։ Շնորհակալ եմ։ Արդյոք ինչ ասում։ Ամը քո։ Ամենյակի դաշնյակի որդու տեսել է։ Ինքը Անուշիկը չի, Աննան։ Քե դու իրան էլ ես շանաչում։ Հա, մեր շփում կհետ էլի հանգիստ թողի։ Լավ, ապը, աղբեր զանգել է մխոյն ասել է, որ մենք իրեն չանհանգստացնենք։ Ապեր, ես չեմ հավատում, որ ինքը Աննանա։ Արա ոնց որ հիմա ասես չպլեն Հերմինենա։ Է, բայց խի Հերմին է որ։ Արա լավ, աղբեր, ասենք թող լինի Հերիկն աս, դու իմ ասածի իմաստը հասկացի։ Արա լավ, աղբեր, գիտեք դուս գնք։ Արա աղբեր, կարողա դուս չգա այսօր։ Արա բեկե գնանք, ինգեր, որ ասում են Անուշիկը չի, ի՞նչ կարիք կա իրան ստես սպասելու։ Արա սարի սմբուլ, դու չես հասկացել, որ Անուշիկը մեծ մտքի թռիչքի դեր աղջիկա։ Իրան այդ պայն ձեռը տվել լինի Աննա, եղել է Աննա։ Բայց յանը չի էստենց ասում որ։ Հիմա մոշ նեղվեցի, որ ամենա մոտիկ ընկերուդ ասեց, զուտ ճշմարտություն ասեցի։ Դուրս եկավ ապե Աննան։ Չի հետևից։ Արա լավ էլի կարպիտ գործեր ունեմ էլի։ Ես էլ ապեր, չի հետևից։ Եթե կարելի է։ Դիանիս տեղը ապրում։ Ապե հա իրա հորքուրի տունն աստե։ Դուր դեղից գիտես։ Դե մխոյի հետ եկե հետաքրքրվել ենք։ Ես հեսակ է հետաքրքրվել։ Դուր այ աղբեր։ Հետամ սաղիտաները հերթով մտնեմ, տենամետի որ դեղը ապրում։ Արալև ոտու խայտարակ չես։ Բայց ստուգելուս տենց են ստուգում, չպլե։ Դարա աղբեր, այդքան զահլա ունես, հա չեմ ժոգում։ Չէ։ Ասացիր, որ գալու ես։ Արի։ Բարի օր, ապեր։ Բարի օր։ Կարբիտ։ Բարթո։ Որտո ջան, այս շենքի տղա ես, ապեր։ Կարող է իմանաս այս շենքում Աննան ով աղջիկ ապրում, թե չէ։ Կա, ի՞նչ կա իր հետ, ապեր։ Բան կար ճշտելու։ Մերնում կյանքի տես 7 տարիա չեմ ալարել, նույն բանը ասել եմ ու քեզ էլ կասեմ, ես եմ իրան ուզում։ 7 տարիա ինքը ստեղ ապրում։ Չէ, առաջտեղ չէր, հիմա հորքուրի տանն է ապրում։ Լավ ապեր, եղավ։ Բայց ի՞նչ կար իր հետ, ապեր։ Էլ բան չկա։
Լավ ցավը տանեմ, ես առաջի դեպքն եմ որ ես հարցը ցենց հանգիստ ալոցում։ Հաջողություն։ Հաջող ցավը տանեմ։ Աբեր, հլը մի ոպե։ 7 տարի որ այդ աղջկան ուզել ես ու քեզ չի ուզել, մի ուզի։ Ինչի՞։ Դե օկնած կլես։ Կարմիր, ապեի այս աշխարհն է փոխվել, այլ մենք, բայց ես երկրորդ տարբերակը հերքում եմ։ Հա, բայց դու համոզվեցիր, որ Անուշիկը չի։ Չէ, ճանապարհները դրան են տանում, բայց մեկը ես չեմ հավատում։ Ինչի՞։ Որովհետև Անուշիկից ամեն ինչ սպասելի է։ Ախո դրանք այսօր չգնան։ Հարթից կուշանանք։ Ով ով, բայց պիտի Կարբիտի ինձ տեսած չլիներ։ Կարբիտին համոզելը շատ դժվար կլինի։ Ավելի շուտ Կարբիտին համոզել անհնար է։ Հա, Մրոս։ Ան դու եպ ես գալու։ Դե երևի գիշեր է, էլի Մրոս ջան։ Դե հո սոֆային սենց վատ չեմ թողնելու գամ։ Չգիտեի որ դու բժշկական ունակություններ ունես։ Մրույս, վաղ ինչ-որ բրենդերի ցուցադրություն ա նոր, կուզես իրար հետ գնանք։ Չէ։ Բայց ինչի, նոր բրենդեր են լինել, ուզում եմ քեզ նոր շորեր առնենք։ Անուշիկ, դու սոֆայի ստենից դուրս գալուց կասես, կամ քեզ վերգալեմ։ Լավ, Մրույս, անպայման։ Բրենդ։ Առաջ որ չգիտենք, բրենդը ինչ բան է, վատ ենք ապրում։ Չէ։ Իսկ ինչ է մտիր այս ազգի մեջ, չեմ հասկանում։ Բրենդը վիշոր էր, լավագույն բրենդներ, բրենդային հագուստ, իը, հա թողելի բրենդային հագուստ հագնեն, իշտ դեմ չեմ, չեմ ասում չէ հագնեն, բայց հեչ պարտերի չի, դրա մասին ալամ աշխարով մեկ շուխուր ադեն։ Ես քո հետ լրիվ համաձայնը։ Անուշիկ են չի քո հետ լրիվ համաձայն չի։ Չգիտեմ։ Ինչքան կարելի է մաշկն ու մարմինը սեփական, այդքան պաշտել։ Նյուժելի բրենդային հագուստով մարդիկ չեն քրդենում։ Մի օր հոգի թողելու է գնա իր գործերով, որդերը մի հատ առանց ուֆ անելու մարմինը խժռելու են։ Իրանց հեշ պետքն է դրանից առաջ բրենդը վիշոր ես հագեի, ինչ ես արել։ Ճիշտ է։ Ինչքան կարելի է կյանքի հետ խաղալ, չեմ հասկանում։ Մի օր էլ կարող է ջղայնանա գծի, չէ՞։ Կյանքը։ Հա, ինչի՞ չէ որ։ Դրա հետ էլ եմ համաձայն մխով։ Հրե, բայց Անուշիկը ինչի քու հետ համաձայն չի է։ Օրինակ ինձ կարաս ասես, Անուշիկի մեջ ի՞նչն է քեզ ամենաշատը դուր գալիս, իրա ի՞նչն է սիրում։ Իրա մեջ։ Իրա մեջ ոչ մի բանն է դուրս չի գալի։ Բա որ տենցա, ինչի ամուսնացար իրա հետ։ Մենակ չասես, որ պապայի բիզնեսը զարգացնելու համար։ Ես փոխանակ իրա ներքինի վրա ուշադրություն դարձնեի։ Ուշադրություն դարձրի իր արտաքինի վրա, դրա համար է տենցելով։ Ինքը դրսից վատը չի, ասեմ քեզ, բայց դրսի եղածով չես կարա ընտանիք պահես, այսինքն ընտանիքը պահես։ Հոլա, արդու ես վրես, հեռավ։ Հա, պարեն հավշացել, սաղ գործեր արագի մեջ արեցի, վերջացրեցի։ Հանոն ենց էր մի ասում ես ծավ առագի մեջ արեցի վերջատեցի, ոտոր դու ես արել։ Դեմ որ արեմ շատ են ազգանուն լսում են, մի անգամից սաղ պակ դրները բացվումա, մարդիկ ընդմիջումները հետաձգում են, արձակուրդները թողած գալիս են գործի ծավը տանեմ։ Ասի, հրեշ, ուզեիր ազգանունդ արև շատ են լսում, ճիշտ ասա։ Աբավոց չէ եզի։ Դու ասա չէ էլ երազի։ Հանա դու տենամ, դուր։ Շատնավա։ Բայց անունը դուրս չի գալիս, պետք է անունը փոխվի։ Ախպեր, աշխատանքի տեղավորման գրասենյակ ոնց որ ինձ չի հնչում, էլի։ Իդես անունը ինչ կարելի է դնել։ Բարեկեցության կամ բարեկեցի կյանքի գրասենյակ։ Շատ լավ։
Շատ լավ, պարոն Եփշեցի։ Արա ոչ թե լավ, այլ հրաշք կա։ Հենց այտենց էլ անունը գտնենք ու այսօրից է խոդի կտակ, դավայ։ Պարոն Եփշեցյան, ուղակի բայց որտեղ եմ նստելու։ Դու որտեղ ես նստելու։ Մենույ սենյակում։ Արի ասեմ, արի։ Արի ասեմ։ Արի ասես։ Հա։ Դա ասես, դավայ։ Այ հենց մենույի կողնը կնսես վերջ։ Հլա աթորը քաշի նստի դրա միար հետ սազում եք։ Այդպես։ Ահա, նստար։ Մելոջա դու երնստի։ Արա հրաշք։ Ոնց որ երկու ափեր, դե իրար հետ սերո բարիշ։ Այդ կոմպից էլ իրար հետ միասին կօգտվեք, մինչև դրանք ինչ անում։ Դավայց։ Ես չաշեցի։ Դե Մելոջա, դու իրար հետ աշխատեք, էլի ծավալ տալ։ Դու գործով ես ինքս։ Ինչ մենաստեղ դու աշխատանքի դեպքում հարցերով պետք է զբաղվեմ, էլ Մելո ջան, դե բզբզանք բանալի միջև դնենք ինչ արում ծով։ Այ հուսա։ Դավա ջե։ Ինքո մնա էս չտամ ստաց։ Մելո ջան, կարամ ջա ինտերնետ մտնեմ ախպերես։ Ա Շեֆ հնարավոր չէ վրեժը դեռտա ուրիշ կաբինետ աշխատի։ Խանգարենք ինչ որտեղ իրար։ Ոչ։ Հա շեֆ։ Իրար բերան ենք մոտ, այդպես չեն կրնա աշխատինք է։ Կարակ։ Կարակ ախպերես։ Իե։ Հա դու մինիստր չես, որ եկյասենյակում մենակ աշխատես։ Իե։ Այդտեղ փասապուսեն հավաքի քիչ մեռու նստիր համար։ Ախպեր, այդ գնացեք իրար մեջ որոշեք։ Իե։ Փոխանակ ուրախանաք, որ Արևշատյանը կողքից մի հատ ուրիշ բիզնես ա դրել։ Փոխանակակ շնորհավորեք, մի բան կազմակերպեք։ Արա մենակ գալիս դժգում եք, արա։ Չի կարելի, չէ, այս նախազնիները լաբա չի։ Նպաստի ես բիզնեսին։ Մի հատ գնա հետաքրքրվի, տես ով գործ ունի։ Բեր մեր օֆիսի միջոցով աշխատանքի տեղավորենք։ Արա լտես, ի՞նչ են վեկալել ին վզին, արա։ Մարդկանց աշխատանքի եմ ուզում տեղավորեմ։ Իսկ դու խոչընդոտում ես։ Ես զով եմ որ կնանամ խոչընդոտեմ։ Ընդամենը կսեմ։ Դե ուրեմն ախպերս, գնա տես ով գործ ունի, բեր ստեղ թող աշխատանքի տեղավորվի, արա։ Արա մենակ ուզում ես դու լավ ապրես, ամելո։ Հայ քո արա, բայց դու ինչ էգոիստ ես, այդտղա։ Բարակ, համեղ, յութալի, խորհուրդ ենք տալիս համտեսել գաղտնի։ Եթե հարևանները նկատեն կամ հոտն առնեն, ձեզ ոչինչ չի մնա։ Պատվիրեք գրիլներ եւ խորովածներ Grill Express-ում։ Հեռախոս 011 30 11 11։ Հնար։ Նրա բանչանը մայ ախպեր։ Մեկս փարթիները տնշուց են վերջանում։ Եթե դա աղջիկը Անուշիկը լիներ, հաստատ էսքան երկար չէր կարա մնար։ Կամ եթե էսքան երկար էլ մնար, ի՞նչ պիտի տունը խապած լիներ, որ էսքան երկար մնար։ Արա դե սաղից դժվար գործի իմ ախպեր։ Ինչի՞։ Արանգիլ ջան, այդ կնոջս ինչքան էլ ասեմ, ինչքան էլ բացատրեմ, որ կլուբի դեմը կայնա սպասում եք մի հատ աղջիկը, որ համոզվենք Անուշիկն է թե չէ, մեկը չի հավատալու ախպեր։ Բա որ ասեր մեր ընկերներից մեկի հարսանիքներ, արա ախպերս, ես արդեն սաղ մեր ընկերներին այդ ձևով պսակել եմ։ Դաժե ինձ, դաժե քեզ։ Որը դուս է կավ ախպեր։ Որսն շուտ դուրս եկավ, արդեն լավ բան չի ասում։ Եթե Աննան է, Սոֆային որտեղ է ճանաչում։
Arada ayak bir an uşiki ne man işken ağaççıka yeri bir sağ ilerle çöpüm ona ne derele sütten çöp. Lıkız çağırtu ki sen vurlik. Esi an uşik nara yes deren lavem çanacım. De vorasın mesak. Ստեղ ամեն ինչ նորմալ է։ Հա։ Վարժ ոչման չի իմացել, չէ՞։ Չէ, չէ։ Լավ։ Ապրես, մրուս ջան։ Շատ ապրես։ Շորերս բեր հագնում, հեսա մխոն գալիս է այդպես։ Լավ տժացիր։ Վախը սրտումդ ո՞նց կարաս տժաս։ Բայց նես թույն բարդ է, սա գլամուր դեմքերը կային, մի հատ պատահական մարդ չկար սա։ Անդումյոր բռնվելու ես, լուշեղի։ Անուշիկին այդքան էլ հեշտ չի բռնել մի մոռացի։ Համար պիտի պարզեմ, չէ՞, մխոն կսիրարվի Աննային, թե՞ չէ։ Բայց մխոն ո՞նց կարա սիրարվի այս Աննային։ Ես էլ եմ էլի զարմանում։ Ո՞նց կարա իմ նման պուպուշիկին թողի ու այդ Անդորին սիրարվի։ Արա դե որ դες բան եմ ասում, լսեք արա։ Հեսա նայե չպլեն ինչ եմ անելու։ Աշկիս էդի շուտ բանից է իմացել որ Անուշիկը էդի Աննան է, պրոստա խաղեր էր տալի ավայ։ Մխո բա ասեցիր եկել եմ։ Այս ասա, ինչ ես։ Հա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բաուր Աննան։ Ինչ Աննա։ Էն Աննան, որ մի քիչ առաջ դիսկաց եկած դուրս եկավ, սոֆայից Աննա։ Ես ճիշտ ես իրան չեմ տեսել, բայց հա, սոֆան ասում էր, որ ինչ-որ Աննա Աննով աղջիկ պիտի գա իրան տուն, ճիշտ է։ Էդ Աննան ունտուն գնում է, միշտ աննկատ է գնում, գիտես։ Ասենք մարդ է եղել, գնացել է իրան տուն, մի ժամ հետո նոր ջոգել է, որ Աննան իրան տունն է։ Այ այդտենց հետաքրքիր աղջիկ Աննան։ Ինչ է եղել։ Տղայնակ։ Բան չէ, ախպեր։ Ուղղակի ստեղով ազդում ենք, տեսանք կանգնած, Անուշիկը, ասինք հետը կանգնենք միջև գաս։ Ապրեք, գոյեմ։ Ինչ է։ Ոչ մի բան, մրուս։ Բայդ ոնց էլ ավոր կարբիտենք հենց սոֆայն ստանդեմով անցան, է։ Էլ ուրիշ տեղ չկար միամիտ անցնելու, ստեղով անցան միամիտ։ Ոխո ինձ ես հարցնում։ Հրա կարբիտը քեզ տենար, ու կայներ կողըդ մինչև ես գա, հետի խելքին մոտիկ չի։ Ոխո ինձ խես հարցնում, իրանց հարցնեիր։ Փոխանակ հարցնես ոնց եմ, ոնց անցկացրեցի։ Օթելոյի հայացքում ինձ ես նայում, մխո։ Նստիլ ասում եմ, քանի չեմ խեղդի։ Օթելո։ Սիվ օթելո կբենեմ։ Արա ոնց կարա մարդ կարգին տղալնի, հետո դառնա կասմեց իշկը։ Ոնց կարա ճշտի աֆորիզմներ ասող տղեն ախպեր, այսօր տարի ապկի աֆորիզմերով ապրի։ Ապա ես չեմ ճանաչում մխոյ, լուրջ եմ ասում, չեմ ճանաչում, հրեսի մխոն չի աղպեր, եսի եսի մովա։ Մխոյից մենացելը մենակ մեխակը ապեր։ Արայ աղպեր, մեխակով գոնելի մտ պսակ են սարկում, կմսի լրիվ հովտա շուշան արա։ Նարգիլ է աղպեր։ Արեն անտիլյումի ծիցն աղպեր։ Գլադիոլոսի պճեղը։ Գերբերայի տզրուկը աղբեր։ Ադուվանչիկի բմբուլը։ Ստրիլիցիայի բզեզ աղբեր։ Որը մենք ես կան ծաղիկի անում, գիտեք։
են աս ոնց։ Տեսար ախպեր, այսօր որում թե մեզի ոնց պետք է կավ։ Թող գնան ինչքան ուզում են երջանի կլեն ախպեր, ես տուն կանդող տղա չեմ։ Մենակ վատն են որ Անուշիկից Անուշիկ ու մխո են ծնվելու։ Եկույց մի սոր էլ իմ տղեն է ախպեր իրանց երեխեքի արածների վրա գժվելու։ Ակումբից ինձ հետևել են սով, պատկերացնում ես, Կարմիտն ու Սմբուլիկը ամեն ինչ գիտեն։ Ես գիտեի, չէ՞, որ մի օր բռնվելու ես։ Հա դե դա արդեն պարզ է, բռնվել եմ, բայց հիմա պիտի մտածենք ինչ անեն։ Ինչ պետք է անեն, ինձ թվում է իրանք մխոյին չեն ասի։ Բա որ ասեն։ Դե եթե ասող լինեին, այդ ժամանակ կասեին։ Հա, դե հիմա լավ է, որ լավ ես, Սով ջան։ Մխոն եկավ։ Ահա, դե լավ մնա։ Մրույս, այդ ինչ ես կյանքից հոգնածի նման գալիս իմ մոտ, ամեն ինչ լավ է, մենք դեռ երիտասարդ ենք Մխո ջան։ Մինչև փսակվելը ես էլ էի տենց մտածում։ Հիմա բիձադարար։ Մեր Սոկոն մի հատ լավ բաներ ասում։ Ասում էր ամեն դեպքում ամուսնացիր, եթե կինդ լավ եղավ, կդառնաս բացառություն, եթե վատ եղավ, կդառնաս փիլիսոփա։ Եվ հիմա քո դեպքում ո՞րն է։ Ես ամեն դեպքում ամուսնացա էլ։ Դե լավ, կատակը մի կողմ։ Ես ուտ կլինի, որ ասեմ փիլիսոփա եմ դեռի։ Պաստորան, դու բացառություն ես։ Ես զեկիություն։ Ուրախ ես, չէ՞, որ ինպես շքեղագույն ներփաճաշակ կին ունես։ Յանի ցանգալից շատ գոհենք, մի էլ ներփաճաշակ ու շքեղագույն։ Բարի ի՞նչ է եղել, եկեք ժամի կանչել։ Հա որ ժամի կանչել։ Դե ժամին էլ է, ժամին են կանչել, Չփլի ջան։ Ջեքսոն ակազանսիա ժենշինայի։ Այսինքն։ Այսինքն ապեր, Աննան է դինուն Անուշիկն։ Ոնց։ Մենակ դերասանություն չանես, էլի ախպերական։ Մենակ դուզն ասա, չգիտեի դու դրա մասին։ Դու չէ այ ախպեր։ Սմբուլ, տարտող ձեր մոտ խաղա էլի ախպեր, հլու նա ինչ լավ անում արա։ Ախպեր, ասպեմ չեմ իմացել։ Բա դուք ո՞նց եք իմացել։ Լիքը բաներից մեզ զրկելով։ Ու Մխոյն էլ դրա մասին բան չենք ասել ախպեր։ Ու ոչ էլ կասենք։ Ախր ո՞նց կարար Անուշիկը լիներ։ Ոչ եմ հասկանում, դուք հաճգը քան դեղ եք աշխատում։ Դո դու գիտես ես եմ հասկանում։ Բա այդ առավշացնի մոտ այդ ինչ փորձաշրջան եք անցնում, ինչ եք անում։ Անցնում ենք էլի Վարուշ ջան, անցնում ենք։ Ամբո վերակ ճիշտ ասա, առավշացան ուզմանը ծանի, որ մելը դուս կա, չէ։ Չէ ապեր։ Չես ասում, հա։ Ես տոպրակն եք թափես։ Հա չկա ապեր։ Ենքան շատ ուր են, որ արդեն թափում են։ Լավ էլ սիմպաթիշնի կնիկ դարան։ Լսի, իսկ հետ տոպրակի մեջ տղամարդու կեղծամ չկար։ Չէ, չկար, մենակ ես էր։ Ասում եմ, իրենը, որ ինձ մազերով տենար, միտեղ կարող են շուր մի բան փոխվեր, հը։ Ես էլ եմ տես մտածում, գիտես։ Չէ, չէ։
Հետո ինքը սիրում է երկար մազերով տղեկի։ Բա չփլենել էր, չէ՞, առաջ երկար մազերով։ Իսկ քոնը ավելի երկար, այդ նշանակում է, որ ինքը քեզ ավելի շատ կսիրի։ Ուֆ, լավ է թարգի։ Քեզ լուրջ բան եմ ասում։ Ես ի՞նչ եք անում, մերը։ Իդ ի՞նչ բարի գիրտերի։ Իմ բան։ Էտի ես եմ գտել։ Բայց քու գլխին էսի լավ կսազի, սենց մի բան պետք է քու գլխի համար, գիտես, հլը դիտենամ սազմ, ա։ Լավ էլի։ Աղբենական դիար եմ եմ եմ։ Լավ։ Հապեր։ Ես որ դուց ես գտել եմ։ Վարուժ ենց տնից, այ, սոֆա ենց տնից, էլ այսինքն։ Երեք ընդեղ մակրություն էի անում, դե մեկ-մեկ գնում եմ ընդեղ մակրություն եմ անում, էլի։ Տենց Վարուժը տվեց, ասես տար թափի, ես էլ պայծի ինձ։ Մենակ ես էր ուրիշ բան չկար հետը։ Չէ, դե հետը շոր մոր էլ կար, բայց էլ դրանք թափեցի։ Հա, հապեր։ Դու այդ ուր ես տանում, Մխո ջան, էդ ինձ էլ ա պետք։ Արդեն ապաշկյանա են գցում։ Տենում ես։ Ապեր, քեզ մի բան հարցնեմ, յանկեղծ կարաս պատասխանես։ Հա, ոչ եմ կարա։ Ապենյակ, ես երկու ուրը, կամ թեկուս հենց երեք։ Անուշիկը մի տեսակ ուրիշ ձև չի եկ, եմ ատել ձեր տուն, ասենք, չգիտեմ, պարիկով, կամ ասենք աշկերը մուկ կսած, պիրսինգ, միրսինգով տենց, բան, էլի։ Անուշիկը։ Անուշիկը, Անուշիկը։ Չէ, ապեր։ Վարուշ, աղբերնական ինչ ճիշտ ասա։ Այ, աղբեր, ինչ ունեմ քեզ անից թաքցնելու, այ, մխո։ Լավ, ապեր։ Ինչ էր ասում։ Ասում է, Անուշիկին պարիկով, պիրսինգով, բանով չես տեսա՞ էր ձեր տունը։ Քո պատճառով բանակ ընկերոջս խաբեցի։ Հա, բայց ինքը որտեղից է իմացել։ Դու չգիտեմ որտեղից է իմացել, չի իմացել, բայց զանգում ես ընկերոջս ամեն ինչ ասա։ Չէ, Վարուշ, տենց բան չանես։ Այդ գաղտնիք է։ Բարև, Խոջան։ Դու որ խոսում ես, հե՞։ Մի ձևի ոնց որ ընդ եղեգան փող ծուխ ելաներ։ Ինչ? Ասում եմ, ընդ եղեգան փող բոց ելաներ։ Եվ ի բոցոյն վազեր խարտյաշ պատանեկիկ։ Բայց ինչի՞։ Ուրեմն որ դու խոսում ես, ոնց որ ծխի մեջի զգաց ձենդ մի տեսակ։ Հա, մի ժամանակ շատ էի ծխում։ Աննա ջան, մենք կարանք մի հատ հանդիպենք, տենանք իրար, ես մի հատ կնգաս ցերեմ գամ։ Ճիշտ ասած հիմա չեմ կարա։ Խնդրում եմ, էլի, նենց եմ ուզում քեզ տենամ, ես մի տեսակ կարոտել եմ։ Լավ, մի ժամից կհանդիպենք։ Լավ։ Եթե որ Անուշիկի հետ ելնում, Աննան էր զանգում, Աննայի հետ ելնում, Անուշիկն էր զանգում, այդ է խապնը բա էլի։ Սարման եմ, ոնց կարեր դու, այդ ուրոդի մեջ ինչ-որ բան տեսներ, ես չեմ հասկանում։ Դու եբա ցուցեցիր, ուրիշ չես սիր, ունի ասիր մխո, հելվ, հնիս դետ եմ գալի, այդ դի հելվ մի դիկը հասկանայի։